Սամվել Կարապետյանի իրականացրած կրթական կարևորագույն ծրագրերից մեկը Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում գերազանցության գերժամանակակից կենտրոնների հիմնումն է։ 2017-ին ֆրանսիական Schneider Electric ընկերության, իսկ 2018-ին Cascade Holding-ի հետ համատեղ ծրագրերով։ Հարթակները երիտասարդ գիտնականներին եւ ուսանողներին հնարավորություն են տալիս ծանոթանալ էներգետիկայի եւ ավտոմատացման ոլորտների ամենաժամանակակից տեխնոլոգիաներին։ Բոլոր հնարավորություններն են ստեղծված, անհրաժեշտ գրեթե միջազգային չափանիշներին հարիվ։ Այս կենտրոնները հագեցած են բարձր եւ միջին լարման էլեկտրականության բաշխման լաբորատորիայով, որոնք համալրված են ժամանակակից ավտոմատացման սարքերով, 1000-ից մինչև $35,000 արժողությամբ։ Տաշիր խմբի կողմից պոլիտեխնիկական համալսարանի երկրորդ մասնաշենքում երկու հարկում հսկայածավալ աշխատանքներ են իրականացնել լսարանային եւ լաբորատոր ֆոնդերի լրիվ վերազինման համար։ Ենթակառուցվածքները հնարավորություն են տալիս ուսանողներին ամբողջ ուսումնառության ընթացքում բակալավրիատից մինչև մագիստրատուրա աշխատել նույն համակարգերի վրա, որոնք մոտ ապագայում կիրառվելու են Հայաստանի էլեկտրաէներգետիկ ոլորտում։ Սա կրթության եւ իրական արտադրության միջև ստեղծում է անմիջական կապ։ Եթե ես ուսանող ժամանակ հնարավորություն ունենայի ամսական $500 աշխատավարձ թոշակ ստանայի, ես բացարձակ գերազանցիկ կսովորեի եւ հետագայում էլ եթե ինձ պայման դրվեր, որ ավարտելուց հետո կարող ես գաս Հայաստանի էլեկտրական ցանցերում աշխատել, դա միանշանակ իմ համար ստիմուլ է։ Համալսարանում առանձնակի հպարտությամբ են ընդգծում այս ամենը համալսարանի շրջանավարտ ազգային բարերար Սամվել Կարապետյանի շնորհիվ է։ Մինչ տաշիրի կրթաթոշակը սկսել է փոխանցվել պոլիտեխնիկական համալսարանի ուսանողներին, մեր գերազանցիկների թիվն է նաև ավելացել։ Ծրագրի կարևոր բաղադրիչներից է նաև կրթաթոշակային համակարգը։ Սամվել Կարապետյանը եւ Կարապետյան ընտանիքը գերազանց առաջադիմություն ցուցաբերող ուսանողներին տրամադրում են ամսական մինչև $250,000 կրթաթոշակ։ Ոչ միայն իմ, այլ նաև մյուս ուսանողների համար բավականին մոտիվացնող է կրթաթոշակ ստանալու փաստը։ Ամեն ամիս կրթաթոշակ ենք ստանում, որը արդեն իսկ ոգևորիչ էր ու պարտավորեցնում էր, որպեսզի մենք ավելի ձգտենք, ավելի լավ սովորենք։ Այսպիսով ձևավորվում են նոր սերնդի մասնագետների համայնք, որոնցից շատերն արդեն աշխատում են Հայաստանի էներգետիկ համակարգում, իրենց ներդրումն ունենալով երկրի էներգետիկ անվտանգության ապահովման գործում։